վաղ քրիստոնեական շրջանի խաչքարեր, հայերեն արձանագրություններ, կես տոննատարողության ծոցազարդ կարաս եւ այլ նմուշներ։ Այս տարի Տիգրանակերտի պեղումները ավելի քան արդյունավետ են եղել։ Այսօր երևի թե ողջ Կովկասում չկա ավելի ընդհարցակ հելինիստական հուշարձան, որ պեղվում է քան Տիգրանակերտը, եւ այս տեսակետից Տիգրանակերտը հանդես է գալիս ոչ թե զուտ հնագիտական հետազոտության օբյեկտ, այլև որպես լանդշաֆտային տարածությունը կազմակերպող ընդարձակ հուշարձան։ Հնագույն քաղաքակրթությունների խաչմերուկում գտնվող քաղաքի ուսումնասիրությունը միանգամից մի քանի հարցի լուծում է տալիս։ Բացի այն, որ անվերապահորեն հաստատվում է Տիգրանակերտի հայկական ծագումը, բացահայտվում են նաև տվյալ ժամանակաշրջանի մշակույթն ու քաղաքաշինության միտումները։ Համլետ Պետրոսյանը ընդգծում է, Տիգրանակերտի պեղումները կարող են քաղաքական նշանակություն ունենալ։ Տիգրանակերտի հետազոտությունը վաղուց արդեն, այսպես զուտ ակադեմիական հետազոտություն չէ, այսինքն արշավախումբը կատարում է իր գործը, հետազոտում է հուշարձանը որպես բնականաբար հնագիտական հուշարձան, սակայն զուգահեռ ծագում են բազմաթիվ խնդիրներ։ Տիգրան Մեծի կառուցած քաղաքը գրավում է նաև զբոսաշրջիկներին, տարեստարի այցելուների թիվը ավելանում է, չի խանգարում անգամ հնագիտական թանգարանի վճարովի դառնալը։ Համլետ Պետրոսյանը տեղում իրականացվող բիզնես ծրագրերին դեմ չէ, սակայն ասում է, պետք է առաջնահերթության խնդիր դրվի։ Հուշարձանը պիտի մատչելի լինի, որովհետև մենք ունենք քաղաքական, սոցիալական, մշակութային խնդիր, ինչը կարծեք թե չի հնչեցում, եւ վերջապես երրորդը, հուշարձանը մի անգամայն պատրաստ է բիզնես միջավայրին, եթե հուշարձանը գերակայում է այդ միջավայրի վրա։ Տիգրանակերտում պեղումները կշարունակվեն նաև հաջորդ տարի։ Տարավոր փոշուտակարտում դեռ շատ մշակութային ժառանգություն կա, որ անհրաժեշտ է հայտնաբերել ու պահպանել։ Սյուզան Չիչակյան, Հարփի Միքայելյան, ժամը լրատվական։